Բարեկո սիրելի հերոստատիտողներ, անունս Ապո Չապարյան, այսօրվա մեր զրուցակիցներն են հայտնի հրապարակախոս եւ հրապարակագիր եւ նաեւ հետազոտող ժուրնալիստ եւ փանաստեղծուհի Ասիա Ասադրյան, ինչպես եւ հայտնի հրապարակախոս եւ բազմաթիվ գիրքերու եւ հետազոտական հոդվածներու հեղինակ բարոն Ոսկան Մխիթարյան։ Ուրեմն այսօրվա մեր զրույցը կվերապերի այն չափեն ավելի հակեցած ներքաղաքական գացության մասին Հայաստանին եւ նաեւ ներազգային առումով, որ կարելի է նկարագրել միայն մեկ բառով՝ խայդապխետ։ Անցյալ մի քանի օրերու ընթացքին սկանդալային զարգացում իրականացավ միջազգային պետք է ասել, որովհետեւ մեկնագետը Հայաստանն էր եւ ժամանման գետը Մոսկվա էր։ Եվ այդ մասին բարոն Սուրեն Սարգսյանը շատ թիբուկ ակնարկներ ըրավ, այդ տեսանյութի խորագիրն է շնորհակալություն բոզներին ամոթ մեզ, դիտենք միասին։ Ելքերը փնտրում ինչպես ներկայանա, որ բոլորն ասեն, հլատես է, մեծ ցարը թույլ է տալիս, եւ պետք է ընկնել առաջի հերոստանգերություն կուսական։ Իհարկե միամտություն է նորմալ մտածող, բանական մտածող հայ ժողովուրդը թքած ունի, ով ում բալեն է կամ ով ում է հոգևոր ու ֆիզիկական հայր ընդունում։ Բայց խնդիրը դրանում չի։ Կա գավառամիտ մարդու կամ մարդկանց մի տեսակ, ում համար շատ կարևոր է, որ ասեն, հլատես է, այս սրակող կկանգնեց ու նկարվեց։ Բայց ինչ արեց Վլադիմիր Պոզները հաղորդման ընթացքում առաջին հարցը որ տվեց, ասաց, եկել եք ձեր ընկերոջը տեսակ Պուտինին, դրանով ասելով, որ Պուտինը քեզ չի ընդունում։ Ավելին, Քոչարյան Ռոբերտը ասաց, դե չէ, հիմա մենք ես եկել էի սիստեմայի գործով։ Այն սիստեմայի բաժնե տեր կամ այսպես ասած տրոնների խորհրդի անդամ դառնալու համար պետք է գուցե ես սխալվեմ միջև $1 միլիարդ ներդրում, որտեղից մեր գողացած փողերով։ Ահա այսպես Ռոբերտ Քոչարյանը փորձեց հերթական անգամ լոլո կարդալ, թե տեսեք, ես ինչ տղա եմ եւ ռուսական առաջի հերոստալիքը ինձ հրավիրել է եթեր։ Սակայն հենց առաջին հարցով Պոզները պարզապես քորը փուչ արեց Քոչարյանի երազանքը։ Հետագա ընթացքը այս մարդը դողդողալով խոսում էր մեծամիտ էր ահավոր, ես Նիկոլ Փաշինյանին եմ ասում, բայց Քոչարյան Ռոբերտը եւ գավառացի է, եւ գավառամիտ է, եւ տգետ է, եւ շատ ավելի ուրեմն մեծամիտ։ Չնայած դա չի արդարացնում, շատ ու քիչ մեծամիտ չի լինում Նիկոլ Փաշինյանի մեծամիտությունը, որ տնական դարեց մեզ։ Բայց գանք ուրեմն այն թշնամությանը, որ արեց Ռոբերտ Քոչարյանը հայ ժողովրդին։ Ամենայն պատասխանատվությամբ եմ ասում։ Հիշեցնեմ նորից, մենք ազատագրեցինք Արցախը, մենք ստեղծեցինք անվտանգության գոտի Արցախի շուրջ, որը պիտի լիներ բանակցության թեմա։ Ավելին, Լիսաբոնում Տեր Պետրոսյանը վետո դրեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը հաստատող ուրեմն թեզին եւ չստորագրեց այդ անիծյալ փաստաթղթի տակ։ Առաջին գործը, որ արեց Ռոբերտ Քոչարյանը, գնաց եւ Թուրքիայում ստորագրեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը հաստատող փաստաթղթի տակ։ Սա մեկ հանցագործություն։ Իսկ ամենա դաժան հանցանքը, որ գործեց Ռոբերտ Քոչարյանը, որ այսօրվա Արցախի 70%-ի կորստի պատճառը դարձավ, այն էր, որ Արցախը որպես բանակցող կողմ դուրս մղվեց բանակցություններից։ Զարմանալին այն է, որ Սուրեն Սարգսյանը չավելացրեց Ռոբերտի մասին խոսելուց, որ Ռոբերտ Քոչարյանը նաև սրիկա է, բոլոր այդ շակերտավոր դրական հատկանիշների մեջ նա նաև սրիկա է։ Լինելով Պոզների մոտ նա ապացուցեց, որ նա քաղաքական մարմնավաճառ է եւ իր շրջակայքում նույնպես հավաքել է քաղաքական մարմնավաճառների, որոնց պետք է բոլորին հավաքել եւ շպրտել բանդ։ Ես զարմանում եմ, Ռոբերտը ինչու չհանդիպեց հոգեբանի, այլ Պոզների, չէ որ իրան ընտրողը Պոզները չէր լինելու։ Ինքը գնացել էր Պոզների մոտ իր երկիրը փնովելու։ Եթե մի մարդ իր ընտանիքը փնովի, նա կարող է հարգանքի արժանանալ, երբեք չի լինելու։ Եվ Պոզների մեջ կար մեծ կամահարանք Ռոբերտի նկատմամբ։ Ռոբերտ, ես կցանկանայի քեզ առաջարկել, որ դու լավ կանես, եթե հոգեբանի մոտենաս։ Հոգեբանին պատմես, թե դու ինչպես դարձար քաղաքական մարմնավաճառ, ինչպես կարողացար երկիրը թալանել,
Ինչպես կարողացար 39 մարդ սպանել, դեռ մեզ այդքան է հայտնի, մնացածը քեզ հայտնի կլինի։ Ինչպես կարողացար գնել գողապետական ժողովրդին, ինչպես կարողացար գնել արդարադատությունը նաև հանրապետական դատախազին նույնպես։ Ինչու չպատմեցիր նաև, որ դու վաճառել ես ջուրը, կապը եւ հոսանքը։ Այսինքն այդ երկիրը տվել ես ամբողջովին օտար մարդկան ձեռքին, որ ուզած պահին կարող ենք մենք հանդիպել դավաճաների, որտեղ նրանք քո ձեռքով են տրված։ Ինչու չկիսվեցիր, որ նաև դու այդքան անում ես քո հարստությունը պահպանելու համար եւ քեզ ցամա բանտարկությունից փրկելու համար։ Ինչու չպատմեցիր հոկտեմբերի 27-ը, որի ուրախությունը դիակների կողքին կանգնած չէիր կարողանում ժպիտդ պահել։ Ինչու չպատմեցիր մարտի 1-ը։ Ինչու չպատմեցիր հյուսիսային պողոտի եղաջարդը, երբ մարդկանց դուք քարուքանդ արած իրանց տներից հանում էին, որի ժամանակ ոստիկանը խփեց անչափահաս երեխայի եւ նա միջև հիմա անդամալույց է։ Ինչու չպատմեցիր այն ամենի համար, որ ժամանակին պետք է այդ բոլորը ապացուցվի։ Ասեմ Ռոբերտ, չեմ ուզում նշեմ ում համար կա մի մարդ, որը հիմա դարձյալ քո զոհն է եւ Հայաստանում չի։ Նա ունի հիշողություններ գրած պատմության համար, քո առածների բոլորի համար, եւ ես ափսոս, որ ժամանակին չկարողացա այդ հիշողությունը ձեռք բերել եւ նա ասում էր, ժամանակին պատմությունը պետք է հասանելի լինի։ Ես վստահ եմ, որ այդ մարդու գրած եւ տա Աստված այս հաղորդումը այդ մարդը նայի, ես չեմ ուզում նշեմ նրան, երկու օրինակ է լինելու եւ այդ հիշողությունները բոլորը կխոսեն քո մասին, այնպես որ անմեղ այրունը չի կորում, դու ժամանակի վրա հավա չտածես, որ դու պրծնելու ես այդ բոլորից։ Ինչու եմ այսքանը շեշտում, կոչ եմ անում իմ ազգին, որ ոչինչ չմոռացվի։ Ինչու եմ շեշտում, որպեսզի հանկարծ այդ հրեշը հետ չգա, չփորձի, ինչպես ինքն է ասում, հայ ժողովրդին փողով կարող ես գնել եւ չփորձի մեր փողերով որից է մեկին գնել։ Քաղաքականագետ Ալեն Ղևոնդյանը անդրադարձել է, որ իրավիճակից կարող է հանել միայն երկիրը Ռոբերտ Քոչարյանը։ Արկա ճեչում է, հարգելի քաղաքագետ, որ դու նույնպես վաճառվել ես, մեծապատիվ մուրաց կան։ Ինչ եք մտածում դուք հայրենիքը վաճառել փողով, վաղը միսօրը դուք չեք ամանչելու ձեր թորներից, ծորներից, ձեր երեխաներից, ձեր ապագայից, որ կարողանում եք վաճառվել, եւ այդ վաճառվածների խումբը մի հսկայական բանակ է։ Հարցս ուզում եմ ուղղել հանրապետության դատախազին, հանրապետական դատախազ Արթուր Դավթյան։ Արդյոք դու չես գտնում, որ ընկել ես կոմայի մեջ եւ չես շարժվում։ Դու չես գտնում, որ ոչ մի գործ քո շուրջը չի շարժվում։ Ինչ ես անում, ծածկադմփոց ես անում, ինչ որ նրանց ասեղն ես թելում, ինչ է կատարվում այդտեղ, որն է քո դերը։ Ես չեմ հասկանում, թե դու այդտեղ դատախազ ես աշխատում, ինչն է քո ռեակցիան։ Ես քո շունչը որպես Հայաստանի հայ չեմ տեսնում այդտեղ։ Գուցե ուշքի գաս օրենքը արթնացնելու համար, եթե ոչ, զիջիր տեղդ այնպիսի մարդու, որը կգա եւ երկրի եւ հայրենիքի համար կաշխատի։ Դիգին Ասադրյան, ծեր վրթովմունքը շատ հարազատ է։ Ես կհասկանամ նկատի ունենալով, որ մոդեն գջանշնակ այս բոլոր անցինք, որոնք այսօր հարաբարակ ելած են եւ աթորա դեն շութենե նման օրինակ քայլեր գարնեն։ Հարցը հետեւյալն է. ժողովուրդը այս բոլորը դեսավ եւ չեմ կարծեր, որ 30 տարիներու վրա երկարող իրենց թարմ փորձառութենեն պիտի չսորվին եւ հետեւաբար քալիք Անդրուտյան ադեն պիտի գանքնին պատճագատ հբարդ եւ պիտի ընդրեն այնպիսի մարդիկ, որոնք գահավադան մեր քոյութենական բայկարի։ Հարցը հոս է, մենք գուզենք քոյադևել որպես հայ ժողովուրդ, գուզենք ունենալ անգախ հայրենիք, հետևաբար պետք է ընդրենք այդպիսի մարդիկ, որոնք խորապես կհավատան, որ հայը գա եւ պիտի մնա։ Հետևաբար բոլոր անոնք, որոնք մեզի վատ օրինակ եղած են անցյալին, բոլոր անոնք, որոնք գեղեցկած են մեր հայրենիքը եւ լեցուցած իրենց քսակը, անոնք չեն գնար անգամ եւս քալ եւ գեղեցկել երկիրը։ Մենք պետք ունենք խղճամիտ քաղաքագետներու, որոնք կհավատան մեր աբակայի քոյության։
Ես վստահ եմ եւ հավատացած եմ դրա համար ջանքեր պետք է թափել։ Պետական մարմինները պետք է անպատճառ շատ ուշադիր լինեն ամեն հարցի նկատմամբ։ Երբ որ Երվանդ Խուդկարյանին եւ մնացած դատավորներին սահմանադրական դատարանում նշանակեցին, նրանք աչքաթող արեցին այն բանը, որ յուրաքանչյուրի օրոք բավականին գործեր մտան միջազգային դատարան, որովհետև նրանք անկեղծ եւ արդար չէին եղել։ Իմ քայլականը դա կարողացավ հաստատել եւ փաստի առաջ կանգնեց Ռոբերտ Քոչարյանի օրոք։ Մենք պետք է նախաձեռնող լինենք, աչքերներս չփակենք ճշմարտության առջև, այլապես ոչինչի չենք հասնի, եթե ջանքեր չթափենք։ Եղեք յուրաքանչյուրը ձեր աշխատանքի մեջ, կատարեք ձեր աշխատանքը։ Ավելացնեմ, որ նախկին նախագահներին հաջողվել է գնել ամբողջ ռուսական մամուլը, որպեսզի Պոզների եւ Ռոբերտի հարցազրույցը մեկնաբանեն այնպես, ինչպես որ իրենց հարկավոր է։ Ամոթ է եւ կրկին ամոթ է։ Ուշքի եկեք։ Այս եղածը խեղգադագություն է։ Խեղգադագությունը այն առումով, որ այն երեք նախկին նախագահները եւ որոնց բարակլուխը Ռոբերտ Քոչարյանը, որ թալանած են հայ ասկին, միայն Հայաստանի պետության չէ։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյանի, եւ Քոչարյանի, եւ Սարգսյանի օրոք բազմաթիվ սպիրկահայ ներդրողներ իրենց ունեցվածքը, իրենց ցանկի ամբողջ դեպության ընթացքին վաստակածը գործունեացած են, որովհետև այս երեք նախագահներու ռեժիմներու ժամանակ թալանված են եւ թալանված փողերով եւ pedagogical գործած փողերով ժողովրդեն քողացված աբորինապար յուրացված փողերով իրենք պրոպագանդեն եւ նաեւ ժողովրդին թեմ գործածեն անգլերեն գսեն double whammy այսինքն գրտնագի հարված չի բավեր որ ժողովուրդը լայնամասշտաբ կերպով զրկվածության կենթարկվի թալանչիներու ցերկով այլ թալանչիներու գոմե աբորինի յուրացված կումարները գործածվին ժողովրդի թեմ ինչպես որ Ռոբերտ Քոչարյանը գործածե այս բարակային ժողովրդի թեմ Սերժ Սարգսյանը եւ Հայաստանից արաքելական եկեղեցու բարակլուխը անամոթապար Սուրբ Աթորը բռնազավթած Քարեկին երկրորդը եւ իրեն թուլաները աշխարհում մեկ ժողովրդին կգողոպնեն եւ ժողովրդեն գողոպտած կումարներով ժողովրդին թեմ կգործածեն հայոց pedagogical թեմ կգործածեն Հայաստանից արաքելական եկեղեցու թեմ կգործածեն հարված դալով հայոց հավատքի գրվանին Եթե կարելի պարոն Չապարյան, ես ձեր խոսքը շարունակեմ, Միքայել Աջապանյանը, որ շարքային գողցող է նա, սրիկա է, բորենի է, նրա հայացքից էլ միթե դիմագետներ չկան Հայաստանում, որպեսզի հասկանան նրա ով լինելը կամ Գարեգինի ով լինելը, նա հայտարարել է, որ Գարեգին չկաթողիկոսը կարող է անել ինչ կցանկանա եւ ասել ինչ կցանկանա եւ նրան կանխելու ոչ ոք իրավունք չունի։ Միքայել Ձայնդ կտրիր վերընկիր տեղդ, գյումրեցիները ինչու են քեզ կարողանում դիմանալ չեմ հասկանում, բայց եթե դու կարծում ես քո կարծիքը կարող ես փաթաթել որից է մեկի պարանոցին, այդ կնամոլ, շնաբարո, չկաթողիկոսին հարգելու համար դու շատ կսխալվես, բոլորդ մտածում եք այսօր նախքին կլանը պաշտպանելու համար, որպեսզի ձեր աթոռները չկորցնեք, ձեր բիզնեսները չկորցնեք եւ չկանգնեք Դադաստանի առաջ, դա է, այնպես որ խնդրվում է ձեզ, կեղծ դեր մի տարեք, ձեզ հասկացողներ շատ կան։ Ըստ երևույթին վերջին 10 օրվա ընթացքին նոր երանքը սկսած ճուրին երեսքալ Թրքասիրությունը որպես pedagogical քարոզչություն անունով դեսանյութը պիտի դենք, բայց այստեղ շատ կարևոր է որ հստակեցնենք հետևյալը, որ մեր առաջադրանքն է, մեր ասելով կհասկանամ մեր զրուցակիցներու եւ մեր նման մտածող, անկախ մտածող հայրենիներու առաջադրանքն է, որ հայոց ազգը, հայոց իր pedagogical ի Հայաստան եւ ի Արցախ ցերփազատվինք թրքասիրության եւ մեր թարավոր թշնամուն շահերուն ծառայելու խորունկ վնաս տալով, անուղելի վնաս տալով Հայաստանին, Արցախին եւ հայ ազգին։ Թիդենք հետեւյալ տեսանյութը
Թրքասիրության եւ Ադրբեջանի նկատմամբ բարյացակամ վերաբերմունքի քարոզությունը գնալով ավելի մեծ թափ առավ, նմանատիպ հայտարարություններ երբեմն ավելի բաց տեքստով սկսեցին հնչել նաեւ մյուս պաշտոնյաների շուրթերից։ Մեր անվտանգության կոնցեպտը դրանից չի փոխվել, չէ՞, մենք Թուրքիան համարում ենք թշնամի պետություն։ Եթե այդպես է թե ոչ։ Նայեք, ես ասացի, որ տարածաշրջանում շատ բաներ է փոխվել եւ աբաշր մենք նոր էլ քննարկում ենք, որ հնարավորություն կա ընդհանուր տարածաշրջանում ապաշրջապ։ Եթե մենք գնում ենք տարածաշրջանի ապաշրջափակման, ապա մեր մոտեցումներում որոշակի շտկումներ պետք է լինեն եւ մենք այդ ուղղությամբ աշխատում ենք։ Այսինքն Թուրքիան էլ թշնամի պետություն չի։ Նայեք, միանշանակ պնդել, որ որևէ վտանգ չի գալիս Թուրքիայից, սխալ կլինի, բայց ընդհանուր տարածաշրջանում ընթացող գործընթացները նաև այլ հնարավորություններ են տալիս։ Բարոն Չապարյան, դրամապանական ոչ մեկ պատճառաբանություն գրնա իմ ուղեղս ընդունել, որ ես թուրքը թշնամի չհամարեմ։ Գրնա մեղմսել, որ բարեկամս չէ։ Ինչպես գրնա լալ մեկը բարեկամս, ես գարենամ իր հանդեպ բարեկամեցություն ունենալ, որ դակավին 3 խողոված է իմ ընտանիքս, իմ մեծ հայրս, իմ մեծ հայրը, մեծ մայրս, հորեղբայրս, հորաքույրս, ես այս բոլորին վայելք չեմ ունեցած։ Ես հիմա ինչպես գրնամ բահմը մտածել եւ արդարացնել մեր քաղաքակետներուն այն տեսակետը, որ պետք է բարեկամ ըլլանք թուրքերուն հետ։ Թուրքը միան 1915-ին չէ որ մեզի չարտեց։ Սուլտանամիդը 1895-96 դարներուն չէ որ մեզ չարտեց։ 1862-68 զեյթունի չարտերը դակավին մեր հերոսներուն, մեր ժողովրդին արյունը չէ չորցած, ես պետք է գիլիգիա Ալլայի եւ ոչ Ամերիկա։ Հիմա գուզեք, որ ես բարեկամ ըլլամ Թուրքիո։ Հայաստանի մեր քաղաքագետները ինչի կվստահին։ Թուրքը հրեշտակ պիտի դառնա։ Թուրքը մեզ պիտի ընդունի որպես ազնիվ ժողովրդի զավակ։ Դնդեսական ինչ օգնություն պիտի սպասենք Թուրքիայեն։ 2.5 միլիոնոց Հայաստան մնենք։ 85 միլիոնոց դնդեսական գացության թիմած ինչ կրնան գնել։ Թրքական ապրանքները արդեն կմտնեին, հիմա ավելիով պիտի մտնեն Հայաստան։ Հայաստանի խեղճ քյուղացին ուր պիտի ծախե իր ունեցածը։ Ի վերջո, ինչպես կարելի է հասկան դքետ մտածել, որ թուրքը մեր բարեկամը պիտի ելա։ Ոչ, թուրքը մեր բարեկամը չի կրնարլալ։ Թուրքը նախ պետք է ընդունի, որ ինքը ցեղասպան ժողովուրդ է, մասնավորապես մեր նկատմամբ, հույներու նկատմամբ, ասորիներու նկատմամբ եւ դակավին այսօր գշարնագե քյուրդերու նկատմամբ։ Վիկտորիգոն բարապեղ չի ասած, որ այդտեղ են ուր թուրքը գանցնի, հոն գանաչ խոտ չպուսնիր։ Այս եղած է թրքական պատմությունը վերջին 700-800 դարվա մեջ մենք միան չարթված ժողովուրդ ենք։ Ես չեմ գրնար ընդունել, որ թուրքը իմ բարեկամս գրնալը։ Նժդե մի խոսք ունի, ասում է ամենաանվտանգ թուրքը դա մահացած թուրքն է։ Եվ մենք պատերազմում այդքան բան կորցրեցինք, որ թուրքը ազերիների հետ էր։ Եթե մենք պետք է կարողանանք, ես քաղաքականության մասին այդքան չեմ կարող խորանալ, բայց ասել, եթե Թուրքին մենք պետք է բարեկամ ճանաչենք եւ Ադրբեջանը նույնպես նրա եղբայրն է, այդ դեպքում մեր եռաբլուրը ինչու կառուցվեց։ Ինչպես եղավ այդ հսկայական տարածությունը եռագույն դրոշներով պատված, նայել հնարավոր չի։ Սոսկալի է այդ նկարները, երբ Facebook-ի մեջ նայում ես, դեռ հեռվից ենք նայում, դրան նայել հնարավոր չի, այսինքն այդ ազգին ներել հնարավոր չի։ Երբևիցե նրանք այն պատմությունը չեն կերտել մեր ազգի մեջ, մեր ճակատագրի մեջ, որ մենք կարողանանք ներող լինենք այդ ազգի նկատմամբ, ներողություն, ցեղի նկատմամբ։ Այսօրվա իշխանավորները եւ այսպես կոչված գերձ ինտիմություն 17+-ը իրարու հետ համախոհ կթվին լալ։ Ոչ մեկ լուրջ մոդեցում չի գա Թուրքիո եւ Ադրբեջանի հանդեպ։ Ոչ մեկ դեսագի անգեղծություն չի գա մեր Սուրբ Թադի հանդեպ։ Ուրեմն
հայկական թադը չընդգրկեր միան հայոց ցեղասպանության ճանաչումը, այլ նաև կընդգրկե Արևմտյան Հայաստանի վերաթարցը, նաև այսօրվա Արևելյան Հայաստանի հողատարածքի մեկ մասնիկի վրա, մեկ բաժնի վրա հիմնված այսօրվան Հայաստանի Հանրապետությունն ունի իր թադը, Գարսը, Արտահանը, իսկ Ադրբեջանի հետ կապված Նախիջևանը եւ Արցախը։ Ուրեմն եթե այսօրվա իշխանավորները եւ իշխանավորներու հետ միասին այսպես կոչված 17+-ը լուր կգենան եւ Թուրքիո չաղացքին ճուր կհոսեցնեն, պետք է իրենց հիշեցնենք եւ զսկուշացնենք, որ հայ ազգը լուր չի գենալու, ցերնազալ չի մնալու այսպիսի ոդուցկություններով հանդեպ, այսպիսի թավաճանություններով հանդեպ։ Այնպես որ եթե Թուրքիան եւ Ադրբեջանը 1991-93 թվականներուն Հայաստանն ու Արցախը շրջապակման դակ դրին, ապա ուրեմն իրենք հայտնվեցան շրջապակման մեջ, որովհետեւ Հայաստանը զարգացուց հյուսիս-հարավ ճանապարհը Վրաստան, Ռուսաստան եւ Իրան, այնպես որ Հայաստանի ուսերուն վրա բեք չէ այս բարդավորությունը թրվի, որ Թուրքիան, որ սխամամ ինքզինքը շրջապակման ենթարկեց, իրեն համար ճանապարհը բացվի եւ այսպես գոչված deblockade, այսինքն ապա շրջապակման հանգերքը առաջ տանենք։ Ադի միայն ու միայն մահ կսպառնա այն բարակային, երբ Թուրքիան գշարնագե ուրանալ հայոց ցեղասպանությունը եւ գմերժե հադուցում տալ արդարաբանջ հայ ժողովրդին արդար բանջներուն արչեւ։ Նախքանած դեսանյութը ցեզետ գիսելը պետք է հստակեցնեմ, որ մեր այս զրույցի հետ ուղագի եւ անուղագի գաբ ունի։ Այսինքն հայ մարդու միտքը աբագոմնորոշել, բղդորել, չափենավելի ծանրափերնել, որբեսի հայ մարդը իր իսկական ասկային իղծերուն, նպատակներուն ճանապարհեն շեղի։ Դիտենք հաջորդ դեսանյութը։ Չգիտեմ ինչ անուն տալ այդ երևույթին։ Նայեցի ու Մարիության տոնի գեղեցիկ օրով զզվեցի այդ կանանցից։ Ուզում էին կառավարության շենք մտնել, ոստիկանները թույլ չէին տալիս։ Ինչ անպատիվ խոսքեր ասես, որ չէին ասում օրինապահներին։ Բանը հասավ նրան, որ մի քանիկին ոստիկաններից գողացան գլխարկները ու շպրտեցին, որպեսզի Թուրքի թասակ դնեին օրենքի պաշտպանների գլխին։ Իսկ երբ ոստիկանները փորձեցին նրանց բերման ենթարկել, անցան դեմագոգիային։ Ինչ եք անում։ Դուք կնոջ եք հրում, աղջկա ձեռքն եք ցավացնում։ Իրենք դետավորյալ սադրում էին ոստիկաններին։ Իրենք էլ ձեները գլուխները գցած մեղադրում էին նրանց կարգ ու կանոն պաշտպանելու համար։ Թու ձեզ կին ու աղջիկ ասողի հերն եմ անիծել։ Զզվում եմ այն կանանցից, ովքեր կորցնում են ամոթի զգացումը, մոռանում են արժանապատվության մասին, գերի ընկած կամ անհետ կորած զինվորների մայրերի ցավը շահարկելով են զբաղվում ու դրանով փորձում են անկայուն վիճակ ստեղծել երկրում, ովքեր 5-10 հազար դրամի համար ծախում են իրենց խիղճն ու պատիվը։ Զարմանն այն է, որ այսօրվա կնոջ կերպարը կորցրած հայույները հրապարակում են եւ նրանց դա մեղել են հայ տղամարդը։ Հայ տղամարդ, ուր է քո պատմասիրությունը, ուր է քո առաքինությունը եւ արժանապատվությունը, որ դու կարող ես քո աթոռի տենչանքի համար եւ կանայք նույնպես այդ ворկրամոլության համար աթոռի դուրս են եկել կորցնելով իրանց հայկական դեմքը։ Երևի թե նրանց մեջ պետք է լիներ նաեւ Սեյրան Օհանյանի կինը, զարմանալին այն է, որ նայել է շատ ակտիվ։ Պետք է ինչ-որ մարդ եղածը պաշտպանի, մյուսը կորցրածը գտնի։ Շատ մեծ պայքար է կանանց մեջ, անհարմար է։ Դուք մայր եք, կին եք, իրավունք չունեք այդքան անելու։ Մի արատավորեք կնոջ հայկական պատիվը, պարզապես ամոթ է։ Ուշքի եկեք։ Կիսամերկ դուրս եք եկել հրապարակ։ Ոչ ամոթ ունեք, ոչ աբուր ունեք։ Ինչ են մտածում ձեր տղամարդիկ։ Ձեր կիսատ մարմինները բացված չեն տեսել այն նրանք ֆեյսի մեջ չեն ամանչում իրանց կոչումից, որ տղամարդ են կոչվում, եթե այդպես է։ Դիգին Ասադրյան, այս բոլորը բադայեցավ, որովհետև իրենց այրերը փողոց ելան, փորձեցին եւ ի վերջո ցույց տվին իրենց սնանկությունը։ Թշպախտաբար արդոնեցին, որ իրենց գիները հրաբարական եւ այսպիսի այլանդակ երևույթներու մենք թեմ հանդիման գտնվեցանք։ Գրնակ երևակայել, մինչև հիմա գսեի որ ներգա իշխանությունը թուրք է
Թուրքի արաքելությամբ կսպաղի, Թուրքին բարեկամն է, թրկահաճո գործեր գնե, հաբատուկ ինչ ըրիք։ Ոստիգանի գլխարկը արիք, փորձեցիք ֆես տներ իր գլխուն, ցույց տալու համար, որ այդ ոստիգանը թուրք է։ Ձեր արարքը թրկապարոյ է եւ մեզի ամոթ է, որ հայ կանայք փողոց ելեն եւ այդպիսի այլանդակություններ ունեն։ Ես կարծում եմ այդ կանանց հարկավոր էր Սերժի եւ Ռոբերտի օրոք տիրող իշխանությունը, որ նրանց ասֆալտի վրայով քարշ տալով տանեին միլիցիա, բայց չթողնելու հնարավորությունով, այլ պահելու հնարավորությունով։ Ափսոս, այդտեղ դուք պետք է դրան արժանանայիք։ Ըստ երևույթին մենք շատ անելիք ունենք եւ լավ լուրը այն է, որ աշխարհով մեկ հայությունը զարթոնքը գշարունակե ապրիլ։ Շատ լավ խոսքը գա, որ ես իմ հոդվածներս մեկու մեջ քրած եմ։ Վայ եկերե հայուն, որ իր ներքին եւ արտաքին թշնամին ինքնությունը չի ճանաչում։ Վայ եկերե թշնամուն, երբ որ հայը թիմագազերց կնե եւ անոր իսկական ինքնությունը կբացահայտե։ Այսպես կոչված 17+ նախկին ռեժիմական օլիգարխները, ինչպես եւ ներգա սորոսական իմքայլական գարավարության մեջ ներթափանցած ինքնասեր եւ մատերիալիստ դարերը պետք է լավ իմանան, որ հայ ժողովուրդը աբուշ չէ, հայ ժողովուրդը իր ուշիմությունը չէ գործունեացած եւ լրջորեն աչալուրջ կերպով գեհդեվի, եթե դուք կխորիկ որ ծեր օյնբազություններով, ծեր լարախաղացությունով բիդի հայության ապագոմնորոշեք եւ իրենց իսկական համասկային եւ համապետական առաջադրանքեն շեղեցնել չարաչար գսխալի։ Այսօրվան Հայաստանը իր լապյուրինթոսյան վիճակով ոչ մեկ հայու, ոչ մեկ քիդագից հայու հբարդություն չի բարգեւեր, հոգեզմայլան չի բարգեւեր։ Մենք ադորամար է որ բոլորսալ պետք է բարձրացնենք եւ պիտի բարձրացնենք եւ պիտի շարունակենք բարձրացնել, որովհետեւ մեր ժողովուրդը իր իսկական ներքին ուժին թիմե, որովհետեւ մենք ուժեղ ենք ներքուստ, մենք ուժեղ ենք ներքուստ եւ ճանապարհը պիտի հարթենք վաղվան առողջ Հայաստանին, վաղվան pedagoganապես հզոր, ռազմապես ամենաառաջադար, սոցիալապես արդար, տնտեսապես փառքավաճ Հայաստանը դեղ չունի ոչ նախկիններուն, ոչ անորերուն, այլ միայն ասկային գիտակցությամբ առաջորդվողներուն։ Այո։